On fait qu'on est sans ans. Oh yes. Thank you.
Kentucky. Milena, magkartum yan. Oh,
Oh,
Thank you.
Yarchan Mitenges, Angin Kocharyan. Sunshine, when she's gone, this time
Thank you.
Անջիկյաց Յաշ, երգում է Նարեկ Բատրյանը։
Հայկական ժողովրդական երգ Աման Մարո, կատարում է Միլենա Մկրտումյանը։ Oh,
Mišaran, se Vukoš Čeka, Katarume, Narek Paterjane. Pasen su disfrutar, no tomo a testa la pari, hay solar y
շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, ինչպես արդեն նշել եմ, Հայաստանի Հանրապետության ԿԳԲՍ-ի նախարարությանը, Տավուշ հեռուստաընկերությանը, Տավուշի մարզպետարանին, իդեմս մարզպետ պարոն Հայկ Հալունյանին, և Որդեր Production-ին, իդեմս Հայկ Օդյանին։ Շնորհակալություն ենք հայտնում Իջևանի համայնքապետարանի համագործակցության համար։ Շնորհակալություն Իջևանի մշակույթի տանը ընդունելության համար։ Շնորհակալություն ենք հայտնում նաև բոլոր նրանց, ովքեր այս նախագծի ընթացքում պարզապես իրենց կամեցողությամբ ոգևորել են մեզ։ Եվ այսպես, մեր համույթի մասնակիցներն են բենք վոկալիստներ Զոյա և Միլենա Մելքումյաններ, Աննա Քոչայան, արտաքին գործիքներ Ռուբեն Հոսկանյան, ուղղահար Ուներ Բուսոյա, Ավոր Դավիթ Գաբրիելյան, ճանաչային գործիքներ Դավիթ Հարանյան, Դավիթ Քոչայան, գիտարահարներ Դավիթ Թումանյան, Գոր Հարամյան, բացակորահար Բաբաշ Վալենցյան, ավելի համար և առաջ մեծ հաջողություններ։